ես սխալվել եմ այնտեղ, որտեղ խորքում իմ պատասխանատվության տիրույթը չէր։ Այսինքն ձեր գործը չէր, այսպես ասած։ Ես ամենասկզբից էլ ասել եմ դրա մասին, որ ոչ հավակնություն, ոչ ցանկություն, ոչ մի բան։ Ես մնում եմ հոգևոր երաշխավորը այս բոլորի։ Բայց երբ որ շարժումը հասնում է մի տեղ, որ ստանձնումը գոյություն չունի, ինչ պիտի անես, ժողովրդին ասես, ցտեսություն։ Չեղավ ժողովուրդ ջան, գնացեք տուն, ես էլ գնամ իմ գործով։ Հա, այդքան անպատասխանատու պիտի լինի մարդ։ Ես մինչև հիմա ինչու եմ մնացել։ Որևէ ժամանակ ես կարող էի ասել, չստացվեց, գնում եմ տուն։ Չեղավ, գնում եմ տուն։ Որևէ ժամանակ հազար ու մի պատճառ բռնելով։ Չկա պատճառ, շատ պատճառներ կա։ Հիասթափված եմ, խաբեցին ինձ։ Ինձ սուտ խոսեցան, ով սուտ խոսեց, կարևոր չի, բայց ես հիասթափված եմ։ Ինչպես որ շատերի մտքով է անցնում այդպես խոսել։ Ասեն հիասթափված ենք ու անցնենք։ Սա պայքարը, կռիվ, գոյության կռիվ։ Նույնիսկ կենդանական աշխարհում այն ամենափոքր կենդանիները, որոնք կանգնած են ահռելի գազանների առջև, այդ գոյության կռիվն են տալիս։